Բարև բարեկամներ, տոնական օրերի ֆոնին է արձակուրդից վերադառնում մենքը։ Անկախության նվաճումը, հռչակումը եւ պետականության ձևավորումը 26 տարիների դժվար, փորձառատ եւ հերոսական 26 տարիներ է ամբողջացնում։ Այսօրվա զրուցակիցս մի ընկերություն է ներկայացնում, որը կանգնած է այս տարիների ընթացքում Արցախի կողքին եւ հաստատակամորեն աշխարհին ներկայացնում է Արցախի մշակութային ժառանգությունը։ Զրուցակիցս Մեգերյան Կարպեց ընկերության արտադրության եւ կոմերցիոն տնօրեն Լեոնիդ Անդրեասյանն է։ Բարև ձեզ, պարոն Անդրեասյան։ Բարև ձեզ։ Ուրախ եմ, որ մենք հատկապես համագործակցելու ենք Արցախում եւ տոնական այս օրերին, ու ամենակարևորը, ես ձեզ շնորհավորում եմ պետական բարձր պարգևի արժանանալու համար, հենց երախտագիտություն բառը ամեն ինչ հուշում է։ Ինչ է ձեզ համար պարտավորեցնող է եւ գնահատանք է, եւ այն գնահատականն է, որ մարդ, ցանկացած մարդ իր կյանքում աշխատում է ու արժանանում է ուշադրության։ Ուշադրության համար ես շատ շնորհակալ եմ, որ գնահատեցին այդ աշխատանքը Մեգերյան Կարպետի ընկերության Մեգերյան։ Երկար տարիներ են Մեգերյանները Հայաստանում գորգագործությունը զարգ տվեցին։ Մեգերյան ընկերությունը շատ հայտնի է եւ Հայաստանում, եւ Հայաստանի սահմաներից դուրս։ Գիտենք, որ 4-րդ սերունդն է, որ արդեն վերջին 4-րդ սերունդն է, որ զբաղվում է հենց գորգագործությամբ, վերանորոգումով, արտադրությամբ, ավանդույթն է վերականգնել Գորգերի ու Կարպետի ստեղծագործական այս ճանապարհը, վերադարձրել է նորից մեր իրականություն, մեր օրյա իրականություն։ Եվ բայց գիտենք նաև, որ Մեգերյան ընտանիքը 1917 թվականին է գաղթել ԱՄՆ, բայց այսօր ընկերությունը ճանաչել է եւ Ամերիկայում, եւ Եվրոպայում։ Մի քիչ կպատմեք ընկերության եւ հատկապես Մեգերյան ընտանիքի պատմության մասին ու հայաստանյան գորգագործության զարգացման ու զարգի մասին։ Լավ էր, որ այդ հարցը տվեցիք, շատ ուրախ եմ, որովհետեւ Մեգերյանների ընտանիքը այն ինչ որ այսօր անում է, շատերը չգիտեն, որտեղ իրենք աշխատում են համեստորեն, անում են իրենց գործը, ոչ այնքան գովազդելով իրենց, որքան մտածելով մարդկանց, աշխատանք տրամադրելու այս պատմությունը, հին հայկական գորգագործության պատմությունը նորից վերարտադրելու, այդ արտադրությունը, այդ մշակույթը պահպանելու շատ մեծ ներդրում ունեն արած, որտեղ առաջիորվանից իրենց հետ եմ Հայաստանում, երբ որ սկսեցին իրենց գործունեությունը, ոչ 17 թվականին։ Ու ես իմ աչքերով եմ տեսել, ես իմ ֆիզիկական ներկայությամբ եմ տեսել, թե Մեգերյանները ինչ են անում։ Ես չեմ ուզում որպես սեփականատեր իրենց գովաբանեն, շատ շատերը եղել են գործարանում եւ այդ գնահատանքը տեսել են իրենք, տեսել են ինչպես են մարդիկ այդ իմ ասած բոլոր ամեն ինչը պահպանում եւ շարունակում են լուր աշխատում են, ստեղծում, ստեղծագործում, մարդկանց աշխատատեղերով ապահովեցին, նույնիսկ գործարանը չկանգնեցրին 2008-ին թվականի այդ սարսափելի ճգնաժամի տարիներին, աշխատեցին, ասացին, որ աշխատատեղերը Հայաստանում չեն փակվի, չեն կանգնեցնի, մենք մեր ֆինանսական ներդրումները կանենք, շարունակենք, միայն մարդիկ աշխատանք ունենան։ Ընկերությունը հիմնադրվել է 1917 թվականին, ինչպես նշեցիք, Նյու Յորքում մեծ եղեռնից հետո արտագաղթեցին պապերը Մեգերյանների այսօրվա Նյու Յորք եւ հիմնադրեցին այս ընկերությունը։ Սկզբուց պապը 5 գորգերի առևտրով զբաղվեց, գնելով, վաճառելով, վերանորոգելով, լվանալով, իսկ 70-ական թվականներից սկսած ընկերությունը անցավ թորներին եւ նրանք շարունակեցին իրենց պապու գործը, ավելի զարգացրեցին, ավելի մեծացրեցին նրանով, որ սկսեցին նաեւ գորգեր արտադրել նոր ձեռագործմի միայն, եւ աստիճանաբար ֆաբրիկաներ հիմնեցին սկզբուց Եգիպտոս, հետո Պակիստան, Աֆղանստան, Չինաստան, Հնդկաստան, Ռումինիա, վերջում 2002 թվականին գնացին նախկին Հայ Գորգ գործարանը, որը սովետական միության ժամանակ էլ ձեռագործ գորգեր էր արտադրում, եւ ամբողջ տեխնոլոգիան, ինչ որ կար, ինչ որ մենք գործում էինք, ներկում, ամեն ինչը փոխեցին հիմնահատակ։
Այսինքն զրոյից սկսեցինք այն ինչ որ կար, շնորհակալություն։ Պարոն Անդրեասյան, բայց այսօր Մեգերյան գորգերը տարբերվում են հենց ինձ հայկական տեխնոլոգիան վերակենդանացնելով, այսինքն երբ շատ է խոսվում Մեգերյան կարպետների գորգերի մասին, դա կրկնակի հանգույցի մասին է խոսվում, այո, գույնի մասին է խոսվում, բնական նյութի մասին, ինչով է առանձնանում, որն է Մեգերյան գորգերի արժանիքը, այսպես եթե հարցս որակ։ Ես հիմա ասեմ, աշխարհում հայկական կրկնակի հանգույցով համարյա ոչ մեկ չի գործում բացի հայերից, այսինքն Մեգերյաններից։ Ինչու, որովհետև դժվար է գործելը։ Եթե հեշտ լիներ հին հայկական կրկնակի հանգույցը, սովետական միության ժամանակ եկա գործեին, ինչու էին պարսկական հանգույցով գործում, որտեվ չեն կապում հանգույցները, հեշտ է գործելը, պլան էին կատարում, քանակ էր պետք։ Եվ այդ պատճառով որակին ոչ մեկ դարձնում էին, գիտեք, այն ժամանակ կային տարբեր որակական ցուցանիշներ, բայց այդ պարսկական հանգույցով այդ որակը չէր կարող ստանալ, քիմիական ներկայնյութերով էլ այդ հզոր մեծ աշխարհի շուկայում գորգերի չէր կարող մրցել։ Դրա համար Մեգերյանները փոխեցին, որպեսզի շուկայում իրենց տեղը չկորցնեն, իրենց ամբավը որակական ոչ մի տարբերություն չլինի, դրա համար զրոյից սկսեցին Հայաստանում։ Այն ինչ որ մնացած ֆաբրիկաներում իրանք արդեն ստեղծել էին անում էին, նույնը ներդրեցին Հայաստանում, արեցին, սովորեցրեցինք մի տարի, միայն ներդրում էին անում, այդ գործելն էինք սովորացնում, իհարկե շատ նյութական արժեքներ փչացրեցինք, մինչև այդ գործելը սովորեցին, քիմիական ներկայնյութներն էլ փոխեցինք բնական ներկայնյութերի, իհարկե սկզբից շատ դժվար էր, որտեվ գաղտնիքներ կար, որ չգիտեինք, տենց տատիների գտանք, մեծահասակ ամեն մեկից մի բան սովորեցինք, ներդրեցինք, փոխարինեցինք որոշ ներկայնյութեր բնական, ամրացնելը այդ ներկայնյութերի, որ լվանալուց գույները չգնան, ու այսօր հասանք մի մակարդակի, որ աշխարհով մեկ ճանաչում են մեզ, ինչու եմ ասում ճանաչում են, որտեվ ամեն տարի աշխարհում ձեռագործ գորգերի մեծ ցուցահանդես վաճառքներ ա լինում, որին Մեգերյանները միշտ մասնակցել են, մինչև Հայաստանը, Հայաստանն էլ սկսեցին ներկայացնել։ Առաջին 5 տարին շուկան մեզ չէր ընդունում, չէին գնում գորգերը, քիչ էին կամ ավելի ճիշտ շատ գնում, բայց հետո երբ որ ջարդվեց այդ շուկան, տեսան, որ ոնց որ թե այս այնա ինչ որ Մեգերյաններին հատուկ, ավելի առավելագույն որակ կար, այդ ժամանակ արդեն ամեն ինչ փոխվեց շուկան, հայկական դիզայները ներդրեցինք այդ շուկայում, այն ինչ որ հայկական էր ու այդպես էլ ներկայացրեցինք։ Պարոն Անդրեասյան, այ ինչ ասում եք, տնտեսական գործոնից բացի շատ մի կարևոր առանձնահատկություն ունի, դա հայկական գորգերի հանրահարչակման ծրագիրն է, կարող ենք ասել ազգային ծրագիր կամ ուղղակի հանրահարչակման ծրագիր, որը հաջողությամբ իրականացնում է Մեգերյան ընկերությունը։ Հանրահարչակելով այսօր քանի մասնաճյուղ ունեք աշխարհում, եթե այսպես առանձնացնենք, եւ առհասարակ ինչ ենք հաջողել այսօր, ինչպեսի ընկալում է հայկական գորգի նկատմամբ, ինչպիսին է վերաբերմունքը միջազգային հանրությանը։ Մասնաճյուղեր շատ ունեն, Մեգերյաններին համաշխարհային շուկայում շատ լավ են ճանաչում, նրա համար չեմ ասում, որ ես այդ ընկերությունը եմ աշխատում, այլ իրականությունն եմ ասում, որ այդպես է, տարբեր պարգևներ ստացան սեփականատերերը, թե Ամերիկայի կառավարության կողմից, թե Հայաստանի կառավարության կողմից, նախագահի կողմից, այսինքն շատ ճանաչված են, շատ մեծ գործ են անում իրենք, ես այդ շեշտեցի պարգևները, որ դա ճանաչողությունից է գալի, ու արած գործից է գալի, հենց տենց մարդուն չաշխատող, մարդուն բան չանող մարդուն չեն պարգևատրի։ Այսօր ճանաչելի է հայկական գորգը։ Այո, ճանաչելի է, ճանաչել ենք տալիս ու ճանաչել ստիպելու ենք, որ ճանաչեն։ Դե հայկական գորգը, ինչպես գիտեք, շուկայից մղվեց սովետական միության ժամանակ, քանի որ եղբայրական հանրապետություններ էին, այն ժամանակ հայկական չկար, թուրքմենական չկար, ամեն ինչը ընդհանուր էր, սովետական գորգեր։ Հայկական գորգերը, որ շուկայում շատ մեծ տեղ ունեին, իհարկե մասնագետները մինչև այսօր ասում են, որ ամենալավն են հայկական գորգերը, ով որ մասնագետ է, ով որ հասկանում է, դուրս մղվեց, բայց հիմա Մեգերյաններով մենք էլի այդ անունը վերադարձրեցինք, արդեն շատ շատերն են ճանաչում,
ու գիտեն, որ Հայաստանում արտադրում են, աշխատում են, գործարան շատ զբոսաշրջիկներ են գալի, շատ հյուրեր են գալի, թե կառավարական պատվիրակություններ, թե ասենք պետական գործիչներ, թե քաղաքական գործիչներ, խոսքը մեր հանրապետության մասին չի, ես դրսի աշխարհի մասին եմ խոսում, այլ պետությունների ու շատ հզոր պետությունների գործիչներ, ղեկավարներ, առաջին դեմքեր, երկրորդ դեմքեր, երրորդ, նրանք ապշած են եղել, որ Հայաստանը ու այդ ամենի չէ իրանք իրանց հետ տանում են, պատմում են, այդ ճանաչողությունը դա։ Մեգերյան ցուցասրահում առիթ ունեցել եմ լինելու հայկական դիզայներների ցուցադրության, իհարկե Գորգերի հանրահռչակման թեման շարունակվեց նաև հայ դիզայներների հագուստի ներկայացմամբ եւ արտատպվեցին հագուստի վրա, բայց այն որ այսօր ձեր ցուցասրահը խոսուն է նյութերով, իր ներկերով, իր գունայնությամբ եւ պատմությունն ու մեր մշակութային ժառանգությունը ներկայացնում, դա փաստ է եւ իսկապես գերում է այցելուին։ Պարոն Անդրեասյան, հետաքրքիր է Արցախյան հատվածը, Արցախյան գորգերը ինչպես են հանրահարչակվում, ինչպես են ներկայացում, որովհետեւ այստեղ մեծ գործ է քելի կատարում ներկայացնելով աշխարհին Արցախյան գորգերը։ Այո, Արցախյան գորգերը, եթե մեկ օր ազատ ժամանակ տրամադրեք, որ չգաք ինչ որ կազմակերպված միջոցառման ներկա լինելու, այլ գաք հատուկ տեսաշրջելու, տեսնելու, դու կտենաք, որ այդ գորգերի մոտավորապես 30%-ը, դա շատ մեծ թիվ է, ինչ որ մենք այսօր արտադրում ենք, արցախյան դիզայներ են, այդ բոլոր հին դիզայները վերականգնում ենք մենք արցախյան։ Վիշապագորգը, ես հիմա ձեզ ասեմ, շատ մեծ նախագիծ ենք արել, իհարկե արցախյան վիշապագորգի մասին է խոսքը, որի բնօրինակը գտնվում է Լոնդոնի պատմության թանգարանում, մենք նրա կրկնօրինակները գործել ենք ու բոլոր գորգերն էլ հերթականությամբ գործելու ենք, չենք թողելու մեր գորգերը միայն պատմություն լինեն թանգարաններում կամ ինչ-որ կատալոգներում գրքերի մեջ, բոլորը գործելու ենք հերթով։ Այդ վիշապագորգը շուտով դուք կտեսնեք Երևանի օպերային թատրոնի լճի դիմացը քարերով հավաքած, գունավոր, դա շատ մեծ գորգ է լինելու, վիշապագորգն է, գործել ենք առաջի անգամ մենք մեր մոտ, ու այդ գորգը կտեսնեք։ Արցախյան գործվածքը, այսինքն գորգերը, հատուկ գործվել են, օրինակ Ստեփանակերտի պատկերասրահի, չգիտեմ, ինչ որ անհատական նվեր, այդպիսի պատմություն կա։ Ես գիտեմ Մոսկվայից անունները չեմ կարող տալ, արցախցիներ, որոնք շատ վաղուց են Մոսկվայում բնակվում, մեծահարուստներ են, տարբեր մարդկանց, մի 20-22 տասնյակից ավել, որ հատուկ եկել են մեզ մոտ ու հենց արցախյան դիզայնով գորգեր են գնել։ Պարոն Անդրեասյան, ես հիշում եմ պարոն Մեգերյանի հարցազրույցներից մեկը, երբ նա Նյու-Յորքում խոսում էր իհարկե գորգերի հանրահարչակման մասին, ազգային այդ մշակույթի ներկայացման մասին ու ի հակադարձում են մեր հարևան հակառակորդի, երբ փորձում են իհարկե սեփականաշնորել արցախյան գորգերը, պարոն Մեգերյան նշեց, որ բերեք փռեք առանց խոսքի վեճերի, գորգերը խոսեն, այո, թող խոսեն, հայկական գրեր են ու խաչերուն են ադրբեջանական գորգերը։ Դե ադրբեջանցիները, ես այդ ազգին չեմ մեղադրում, սովորական մարդիկ են նրանք, այսինքն այդ վերևի ղեկավարները, այդ քաղաքական, չասեմ ղեկավարությունը, որտեղ ղեկավարություն չեն, այդ անձնակազմը, այդ ժողովրդին ոչխարի հոտի պես ինչ ասես անում է, քարոզում է, այդ քարոշչա մեքենա առավոտից գիշեր ծնված օրվանից այդ մարդկանց այդ ասում, այդ մարդիկ ինչ պիտի սովորեն, ճշմարտությունը չեն սովորի, երբ որ Մեգերյանը ասես թող խաչերը խոսեն այդ գորգերի վրա, այդ դիզայները խոսեն, որոնք իմաստ ունեն հայկական իմաստ, իրենք էլ ասեցին, որ ամենաառաջի քրիստոնյա ազգը աշխարհի ադրբեջանցիներն են, այսինքն մի աբսուրդ ազգ է դա, չպետք է ասել, չէ, վիճել, փաստերով պետք է խոսել, մի միայն, ուրիշ ոչ մի բան, պատմությունով, թվերով, նետ պետությունը ավելի նոր է, քան Մեգերյան կարպետը,
Մեգերյան ընկերությունը ավելի հին է այդ պետությունից։ Ես չեմ կարա այդ պետության մասին բան ասեմ, այսինքն այդ քաղաքական անձնակազմի։ Ժողովուրդը սովորական ժողովուրդ է, ոնց որ աշխարհի մնացած ժողովուրդները։ Խապկանքի մեջ ապրում են, խղճում են մի կողմից էլ, որ իրանք ազատ չեն գիտակցելու, կամ մեջները վախում են, չեն խոսում, մի մասը ճշմարտությունը գիտի, մի մասն էլ չի խոսում, տրվում է այդ քարոշա մեքենայի այդ հերյուրանքներին, ապրում են տենց կույր-կույր, մի օր էլ կարթնանա, այդ անձնակազմի կքշեն, կապրեն անենց երևի թե կգա էլ այդ օրը, այդ մարդիկ էլ կապրեն նորմալ մարդկանց պես, ոչ թե կույր։ Կազատագրվեն երևի։ Երևի, երևի, Աստված Աստված օրգի է ժողովրդին։ Պարոն Անդրեասյան, իսկ համագործակցություն Արցախի հետ, ինչպիսին է, որովհետև առաջին թանգարանը պիտի խոսենք, հենց Գորգերի թանգարանը Արցախում բացվեց, դա Շուշիի հենց Գորգերի թանգարանն է, Վարդան Աստյատրյանի նախաձեռնությամբ, Արցախի մշակույթի նախարարության աջակցությամբ, կա համագործակցություն արդյոք։ Սկզբուց էինք Վարդան Աստյատրյանի հետ համագործակցում, որովհետև նոր էր սկսել, մենք ունեինք վերանորոգման տեղամաս, գիտեք Գորգերի, հա, Վարդանի հետ մենք Աստյատրյան համագործակցեցինք, հետո երբ որ արդեն կայացավ, բան ինքը արդեն կայուն թանգարան ստեղծեց, հավաքածու ստեղծեց, հետո քիչ-քիչ արդեն ամեն մեկ իր գործը, հա, ինքը իր գործը արդեն իմացավ, սկսեց անել, մենք էլ մեր գործը էլի շարունակում ենք անում ենք, եթե պետք է լինում օգնելու, խնդիր չկա, բոլորին էլ օգնում ենք, ոնց կարանք չօգնենք։ Թանգարանը բացեցիք, ինչպես եւ խոստացաք, որովհետեւ Հայաստանում շատ սպասված էր Գորգերի թանգարան ունենալը, հետաքրքիր է, հետազոտական աշխատանք իրականացնում եք, այն նշեցիք, որ իհարկե թանգարաններում դուք բեղում եք, հետազոտում եք, բացի Արցախյան Գորգերից, ընդհանուր գլոբալ առումով հետազոտական աշխատանք իրականացվում է։ Գիտական իմաստով եք ասում։ Գիտական իմաստով, որ մենք տենց նվիրվենք, մեր բոլոր գործերը թողենք, միայն դա ուսումնասիրենք, միայն դա չի, գիտեք, բազմապանույթ է մեր աշխատանքը, իհարկե դա էլ ենք անում։ Գորգերը, սեփականատերերը այնպիսի նմուշներ, այդ հետազոտելու արդյունքա, որ գտան, բերեցին շատ հազվագյուտ նմուշներ, ամենահին գորգը մեր թանգարանի, գիտեք, 400 տարեկան աչքում։ Մեգերյանը այդ գորգը գտավ, գնեց, բերեց, միայն դա չէ, այնտեղ այնպիսի լավ գորգեր ունենք, որոնք շատ հազվագյուտ գորգեր են, նույնիսկ Պարսից խանի պատվերով Արցախում գործված գորգը գնեց Նյու Յորքից, բերեց Ռուստամ ու Զոհրաբը, Ֆիրդուսու համանուն պոեմի, որը գործվել է Ղարաբաղում։ Իդեպ հենց լեգենդի համաձայն էլ և ընդհանրապես իրականության համաձայն էլ արդկապես Արցախյան գորգը կամ առհասարակ հայկական գորգ ունենալը դա հատուկ դիրքորոշման մասին էր խոսում, որոշակի դերի հարստության չափանիշ էր համարվում։ Այսօր ովքեր են գորգնողները, որ սեգմենտի համար է կարդալում։ Ես ասեմ, գորգնողները քիչ-քիչ այն ստերեոտիպները, մտածելակերպը, որ կար, որ գորգը ձեռագործ չէին հասկանում, քիչ-քիչ արդեն դա վերանում է, հակառակ պրոցեսն է գալիս, մարդիկ կան, որ երբեք իրանց թույլ չեն տա մեքենայի գործած գորգ կնեն, երբեք, ինչ ուզում եք արեք, մի հատ կգնի, բայց ձեռագործ կգնի, որտեղ մաքուր բրտից է գործված, առաջինը, երկրորդը բնական ներկանյութերով է, խոսքը մեր մոտ երբ որ գնում են, երրորդն էլ այդ գորգը երբեք արժեքը չի գործանում, ինչքան հնանում է, ինչքան մաշվում է ինքը, այնքան գինը բարձրանում է։ Հիմա սկսել են հասկանալ, սովետական միության ժամանակ ձեռագործ գորգը արգելված էր ներքին շուկայում վաճառելը, որովհետև արտահանվում էր, արտարժուրթ էր բերում երկիր, երկիրը փակ էր սովետական միությունը, արտարժուրթ էր պետք։ Գորգը, նավթը, գազը և մի քանի էլի ապրանքատեսակ ներքին շուկայում չէր գտնի, արտահանվում էր։ Իսկ հիմա արդեն, որ ներքին շուկայում կա վաճառվում, մարդիկ արդեն ծանոթանում են, տեսնում են, գալիս են, հասկանում են, որ սա իրանից ոչ թե ապրանք է ներկայացնում, այլ ինքը մշակույթ է սա,
որ հնացավ ինքը մշակութային արժեք է ներկայացնում Իրանից։ Թեկուզ իր երեխային թողի, երեխան իր թորանը թողի, ասենք։ Ընտանեկան ժառանգություն է։ Հա, ժառանգություն է, մշակույթ է, մի բան է, որ արժեք չի կորցնում։ Իսկ հետաքրքիր է, ձեր տանը ինչ գորգ է պահված, կամ կոնկրետ դուք որ գորգն եք նախընտրում, գորգ, կարպետ։ Գորգ, մեր տունը գորգ է, ձեռագործ, մեծ, ճաշասենյակում է գծված։ Թեմատիկ տիպաբանությունը, չափսերի, որ ինչ է նախընտրում։ Արևմտյան Հայաստանը դիզայնը, օրիգինալ շատ, կլասիկ դիզայնը, շատ գեղեցիկ։ Ձեր պատվերով գործված։ Չէ, համել իմ ճաշակով, հա, այտենց, մենք ամեն դիզայնը շատ չեն գործում, մի երկու հատ, եթե պատվեր է լինում, հա, այդ պատվերը մենք անպայման կատարում ենք, որովհետև այդ մարդը ուզում է այդ դիզայնը, չես կարա չգործես։ Եթե ինչ-որ մի մարդու անհատական պատվեր է եղել և պայմանագիր ենք ունեցել, որ մեկ հատ պետք է գործվի, չեն գործում այլևս, երբեք։ Պարոն Անդրեասյան, դուք նաև արցախյան գորգագործներին եք ծանոթ, գործի բերելով, երկար տարիներ եկել, գնացել եք։ 2002 թվականից մինչև 2009 թվականը, որովհետև մասնաճյուղ ենք ունեցել Ստեփանակերտում, մենք ֆաբրիկա ենք ունեցել այդտեղ, աշխատել ենք։ Ճգնաժամի վերումով փակվեց։ Նյու Յորք, հա, Միացյալ Նահանգներում, երբ որ ճգնաժամը 2008-ին թվերին սկսեց, մենք ստիպված մեծ մասը մեր մասնաճյուղերի կանգնեցրեցինք ժամանակավորապես, ստիպված էինք դա անել։ Ինչով առանձնացան արցախյան գորգագործները ձեզ համար, առանձնահատկությունները բացահայտեցիք տեղի աշխատակցուհիների է։ Տեղի բնավորությունն էր միմիայն տարբերությունը, որ եթե մի բան ասում էի, որ պետք է փոխենք, սենց անենք, ասում էին, չէ, մենք սենց գիտենք, սենց պետք է գործենք։ Դե լավ, տենց գիտեք, տենց գործեք։ Անկոտրուն էինք, այսինքն։ Հա, անկոտրում էին, դժվար էր փոխելը։ Այդպես էլ փոխվեցին։ Չէ, մի մասը փոխվեց։ Մի մասը փոխվեց, ու շատ որակով էին գործում, ասեմ ձեզ, իմանաք շատ։ Դու շատ մարդ եկավ, սկստակ սովորեցրեցինք էլի։ Համարյա ամեն ամիս գալիս է, մի անգամ, երկու անգամ ամիսը գալիս գնում է այդքան տարիների մեջ։ Ի վերջո, պարոն Անդրեասյան, անկախության ամիս է, անկախության օրեր են թևածում, սեպտեմբեր ամսին հատկապես, երկու հայկական պետությունների համար։ Այս տարիների ժամանակաընթացքում ձեզ համար տեսանելի Արցախի զարգացումը։ Դե 2002 թվականից մինչև այսօր անհավանական ձևի է փոխվել Արցախը, անհավանական։ Իհարկե, նանք սկզբուց, որ գալիս էի ճանապարհների վիճակեին, ամենասկզբուց, երբ որ հիմնադրամը դեռ չէր շահագործել Գորիս Ստեփանակերտ ճանապարհը, հետո երբ որ շահագործեցինք, ինչ հեշտ էր մեր համար գնալ գալը, շատ, իհարկե, շատ բան է փոխվել։ Հիմա երկու կենսական ճանապարհ կա նույնիսկ։ Շատ է փոխվել, մարդիկ են ուրախ ավելի դարձել, տեսնում են, ավելի աշխատատեղեր նոր կան, նոր շինություններ, ամեն ինչը բարեկարգ, շատ բարեկարգ։ Չնայած այն ժամանակ էլ էր, շատ մաքուր էր Ստեփանակերտը, շատ զարմանալի։ Երբեմն կարոտում եք Ստեփանակերտի անվերին։ Շատ, Ստեփանակերտին չեմ կարոտում, Արցախին եմ կարոտում, մարդկանց եմ կարոտում, այս բարբարին եմ կարոտում, որ հասկանում ես լեզուն, ինչ են խոսում, ինչ են ասում, դեթո լեզուն շատ քաղցր է, երբ որ հասկանում ես, շատ։ Իմ համար հարազատը, չգիտեմ մնացածի համար ոնց։ Երևի յուրաքանչյուր մարդու պատմություն, դա լինի մանկություն, պատանեկություն, թե ստեղծագործական ճանապարհ, ինչ որ առումով գորգ է հիշեցնում, որովհետև զարդանախշերը հյուսում են մի ամբողջ պատմություն։ Այո, և գույները խամրած են, վառ են, կամ զարդանախշը ինչ որ առումով թեքվում է, ճանապարհի սկիզբն է, ընթացքն է։ Հետաքրքիր է, դուք ինչպես հայտնվեցիք գորգերի աշխարհում։ Ես Հայգորգում էի աշխատում, մինչև Մեգերյանների գալը։ Հայգորգը շատ վատ վիճակում էր, համարյա կանգնած էինք, չէինք աշխատում։ Մեգերյանները սկզբուց զանգեցին, խոսացին, կարող ես նայել, մի բան անել, նմուշ գործել, ուղարկել։ Նմուշներ գործեցի, ուղարկեցի, նայեցին այդ փոքր նմուշները։ Հետո ասեցին մի քիչ մեծը գործի, մի քիչ մեծը գործեցի, մի քանի հատ էլի ուղարկեցի, հետո իրենք դիզայն թելեր ուղարկեցին, ասին այդ դիզայները, այդ գույներով ինչ-որ կա վրան, մեր ուղարկած թելերով գործի,
Հետ էլ գործեցի 2000 թվականին, հա, եկան ու նայեցին այդ նմուշները, ասեցին կարաս ստեղծես ֆաբրիկաներ, աշխատենք։ Ասի այո, կարող եմ։ Ու այդպես սկսվեց ամեն։ Հա, սկսեցի Արտիկից։ Արտիկում Հայգորգի նախկին ֆաբրիկաները կանգնած էին, չէին աշխատում, այդ 22 մասնաճյուղում էր, 22-ն էլ կանգնած էին, որ շրջանում ասեիր, այդ թվականներին շատ վատ վիճակ էր։ Սկսեցի մոտ 70 մարդ սկզբուց Արտիկը, հետո ասին մի հատ էլ բաց, մեկ հատ էլ բացեցի Կալինինո, հետո մեկ հատ էլ Վարդենիս, մեկ հատ էլ Մասիսում, այդպես 4 ֆաբրիկա մինչև 2002 թվականը, իրենք թելերը ուղարկում էին ներկած, պատրաստի, դիզայներով, սկզբնական։ Ու այդ ամեն ինչը արտանում էի հետո Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Իրենց հայրը Աստված հոգին լուսավորի, ասեց, գնացեք Հայաստանում աշխատատեղ դրեք, այդքան ֆաբրիկա ունեք, Հայաստանում չունեք, միչև չդնեք, չանեք, չգաք, չլսեմ, ոչ մի բան չեմ ուզում լսեմ։ Հայրը պարտադրեց, եկան Մեգերյանները ու սկսեցինք ուսումնասիրել Հայգորգը, այդ մասնաճյուղերը, ու գնեցին բոլոր մասնաճյուղերով 2002 թվականի գարնանը, ու այդ գնելուց մի 15 օր հետո սկսեցինք բոլորը հերթով բացել, ու որը բացում էինք, տեխնոլոգիան փոխում էինք գործելու։ Այդ 22-ն էլ բացեցինք, բացի այդ 22-ից, ես այդ սահմանների վրա ինչ-որ նորից էլի վերաբացինք զրոյից մի քանի գյուղերում, որոնք ընդհանրապես գործ չէին, տեսե, չէին գործ, այնտեղ էլ բացեցին, մի խոսքով տարբեր տեղեր էլի բացեցին, թող աշխատեն ժողովուրդը։ Երկար է իսկապես ճանապարհը, ինչպես Հայգորգի, հայկական Գորգի պատմությունն է, կարևոր է, որ հայկական Գորգերը այսօր ճանաչելի են, նույնիսկ մտքիս եկավ հայտնի վերետեկցի ճանապարհորդ Մարկո Պոլոյի արտահայտությունը, որ Կիլիկյան, այո, Հայաստանում անցնելուց ասում է, որ աշխարհի ամենասիրուն Գորգերը հայկական Գորգերն են։ Ալվար, Վարկարմիրն է։ Հետաքրքիր, այսօր այցելուներից լսում եք նման արտահայտություն։ Այո, շատ-շատ եմ լսում, նամանավանդ եվրոպացիներից, մեր Սփյուռքի հայերից, որոնք գալիս են, այս շատերը լսել են, իրանք չեն պատկերացնում, մտածում են գովազդը, իրանց են գովազդը, գիտեք, Միացյալ Նահանգներում ամեն ինչը գովազդի վրա է, մտածում են այդ աշխատելա ոճի նման մի բան է, բայց որ գալիս են գործարան տենում են, ես այդ բացականությունները հիացական լսում եմ շատ-շատերից, հյուրերին տուր եմ անում, բացատրում եմ, ցույց եմ տալի, պատմում եմ, միշտ աշկերին եմ նայում այդ հյուրերի, տարբեր աշկեր եմ տենում, նախանձ եմ տենում, ատելություն եմ տենում, հիասքանչ արտահայտություն եմ տենում, բարի դեմքեր եմ տենում, ոչ բոլորն են միանշանակ ընդունում, այսօր շատ հզոր պետություններ կան, որ գալիս են այդ ամեն ինչ ասում են, ասում ես, որ որտեղից ես դու, ինքը նայում է, ապշում է, չի հասկանում ոնց, այսքան հին ազգա, ես այսքան նոր ազգ եմ, ու այդ ատելությունն էլ ես տենում այդ ժամանակ, այդ չարությունն էլ ես տենում, նախանձն էլ ես տենում, ամեն ինչը տենում ես, այդ երևում է, չի կարում թաքցնի մարդը, որ ում հետ գործ ունի։ Կարևորը գորգագործության և այս մշակույթը շարունակվում է, և զուտ սերունդների երկխոսությունը թելի միջոցով հիշողության պես մեզ փոխանցվում է, նաև շնորհի Մեգերյան կարպետ ընկերության, և ամբողջացնելով այսօր մեր զրույցը, պարոն Անդրեասյան, ձեր ուսը զարդարում է Արցախի դրոշը, պետական պարգևը, ինչ եք մաղթում։ Մեր ընկերության անունից, բոլորի անունից, թե սեփականատերերի, թե բոլոր աշխատողների անունից շնորհավորում եմ Արցախի անկախության 26-րդ տարեդարձը, ցանկանում եմ Արցախ աշխարհի խաղաղություն ու բոլորին առողջություն, ամենալավ բանը իմ համար Արցախի համար առողջություն, դա խաղաղությունն է, մի միայն խաղաղություն, մնացածը այս ժողովուրդը կստեղծի, հաստատ։ Շնորհակալություն պարոն Անդրեասյան համագործակցության համար, մեկ անգամ եւս շնորհավորում ենք ձեր ընկերությանը, ձեզ պետական պարգևի արժանանալու համար, եւ շնորհակալություն, որ Արցախի կողքին եք ու շարունակելու եք հավատարիմ լինել Արցախին։ Այո, հավատարիմ ենք լինելու, ես էլ շնորհավորում եմ ձեր անկախության տարեդարձը։
Դե ինչ բարեկամներ, տոնական տրամադրությամբ հրաժեշտ ենք տալիս Արցախի հանրայինի եթերում մենքներ։